Քրքիջ համար պայքարում են ազդում այս թիմերի միջև խաղերը համար 12 համար 20 Ալվին Տերը համար 21 Սոլոմոնի Մեուդո խաղը սկսված է ուղայած փոխանցում առաջ շատ լավ նկատեց Ամոս Նոնդին Տենտոն Յենեին Տենտոն 1-1-ի դիմաց Մամուտի հետ Տենտոն բայց փոխօգնության է գալիս Միչը դա չի օգնում Սերոպյան փոխանցում Տենտոն չհասավ Սերոպյան բայց գնդակը նկատում է ձախից Ալվին Տերային Ռազմիկ Հակոբյանը ձախ եզրում անընդհատ փոխօգնության է գալիս Վարդան Արզոյանին նույնը անում է նաև Ֆայեն Տենտոն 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 փոխանցում ամբարձումի անգոլ 1-0 բացված է հաշիվը Ահա կրկնապատկերը արագությամբ գերազանցեց Արզոյանին Իշխանյանը փորձեց փոխօգնության ասնել եւ հենց այդ պահին ճիշտ ժամանակին հետ փոխանցում Արմեն Համբարձումյանին որը Առանց հսկողության էր, ահա, Տենտոնին ոչ ոք այդպես էլ չկանգնեցրեց, իսկ Համբարձումյանը առանց հսկողության գրավեց դարպասը 1-0. Ահա եւս մեկ անգամ, ինչպես Տենտոնը կազմակերպեց Արարատի ամբողջ պաշտպանությունը. Սերոպյան կատարված է փոխանցումը եւ Ռևյակին, հնարավորինս զսպելով մրցակցի գրողները, իսկ Արարատ Արմենիան շատ էր գրում. Միչ Հաջի շրջվեց Հաջին եւ գոլ 1-1 հավասարեցնում է Աշիվը Արարատը թեժ Արարատյան դերբին իր առաջինիս գոլային պահը օգտագործում է Արարատը եւ իր առաջին գոլն է խփում այս թիմի կազմում Իբե Չիդեչուկվու Ռանսոմ Իբե իսկ գրողը կազմակերպեց Կասիմ Հաջին շատ հեշտությամբ շրջվեց եւ նրան չկարողացավ վնասազերծել Ամոս Նոնդին Ահա կրկնապատկերը ինչպես շրջվեց, փոխանցեց եւ Տերտերյանը չկարողացավ խանգարել Իբեին։ Ահա եւս մեկ անգամ փոխանցումը Դրագան Լովրիչը ընդհանրապես կարելի ասել խաղի մեջ չէր, իսկ Տերտերյանն էլ կորցրեց իր ֆուտբոլիստին։ Չնայած առաջին շրջանակում կայացած նախորդ 3 խաղերում Արարատ Արմենիան հաղթել է մրցակցին Թաուֆիկ Ջիբրիլ 2-1 եւ Տենտոնի հերթական գոլային փոխանցումը շքեղ ֆուտբոլ է խաղում Տենտոն Յենեն այսօր 2-1 ահա հիմա էլ մեզակը չհասցրեց Տենտոնի հետևից Իշխանյանը չկարողացավ փակել Թաֆիկ Ջիբրիլ ահա եւս մեկ անգամ փոխանցումը եւ շատ լավ եզրափակեց քիչ առաջ փոխանման մտած ֆուտբոլիստը բացվեց 2 կենտրոնական պաշտպանների մեջտեղով ու այդպես էլ անհասանելի մնաց թեմը Արարատը վտանգավոր է հակագրող Թաուֆիկ Ջիբրիլ, Ջիբրիլ Ռևյակին։ Հիանալի է խաղում Ռևյակինը, այսպիսի իրավիճակում Արարատ Արմենյան վերջերս էլի եղել է այս գրոից հետո այդ մասին Ռևյակին, այդքան էլ վստահ դուրս չեկավ, Տենտոն, փոխանցում կենտրոն։ Եվ Նոնդի հարվածից գնդակին Արարատ Արմենիայի հարձակվողը, Տենտոն ինչ փոխանցեց, փոխանցեց Սերոփյանին եւ նորից Ռևյակին։ Սերգեյ Ռևյակին։ Հիանալի է խաղում Տենտոն Յենե փոխանցում կենտրոն Սերոփյան Ալվին Տերան է միացել հակագրոհին Արարատը մեծ քանակությամբ է պաշտպանում շատ լավ փոխանցում է եւ Ռևյակին Արմենիան չի դացրել 2-1 հաշվի ժամանակ Սերոփյան արված նորից Ռևյակին գոլային փոխանցումներին կարող էր գոլ ավելացնել Արարատը փոխում է գրոհիությունը Միհիչ Արարատը արդյոք համարժեք պատասխան կտա կպատժի մրցակցին Ռազմիկ Հակոբյան ոչ ու խաղերում խնդիրներ ունեցել է ինչ կլինի այս անգամ Սերոփյան Արմեն Համբարձումյան Ռևյակին վել ընդ որում տանգավոր է Համբարձումյան չհասավ Ջիբրիլը Դագրու եւ Ռազմիկ Հակոբյան Զույգն է համագործակցումը հայավ հերվից հարված, բայց շեղեր պաշտպանի ենթահարձակվողը հենակետայինի Սերոբ Գալստյան փորձում է փակել նրա ձախ ոտքի հավանական վտանգը շատ բարձր է հարելով եւ զիջելով 1-4 հաշվով ընդ որում հակագրողն է Արարատ Արմենիայի Իշխանյանը լավ խաղաց հակագրողը շարունակվում է Ղազարյան Տենտոն եւ խաղից դուրս վիճակ Հրոշում են Արարատ Արմենիայի կենտրոնական պաշտպանները այսպիսի փոխանցումներից հետո Նոնդին արեց առավելագույնը սխալվում է Ռևյակինը Տենտոն Տենտոն Յենե Ռևյակինը ուղում է իր սխալը
խանդապակի, ոչ գլիշիչը, ոչ Մուստաֆան դա չեն անում։ Բայց ըստ դրա համար են մտել փոխարինման, դագրու քարյակի ներկայացուցիչներին, ոչ ոքի խաղաց Ուրարտուի հետ, մնացածին պարտվեց։ Իսկ այս խաղը ավարտված է, Արատ Արմենեն հաղթում է 2-1 հաշվով։